Նորից փորձենք։ Ողջույն, ողջույն, ողջույն. Mi-a filtrat ce gata normal, vor filtra de nei, mi camerat macleti. Ce gata, mi vor havara, espes. Camerat macle, dimațit. Dimațit, ah. Dimațian. Normală? Da, va. Aha, ha. Mața gafnică. Mi-a trimis să pată hată în bata haide. Ha? Așa că în faimi hațele, li vor mă care acel linii de neamnit v-ați zis, în vestul m-a făcut faimi din mață camera, am văzut de carvelut, ce mă tață cu camera, cu ceațele aici de mamă. Եվ նաև մեր հոժարտանքով եւ ցանկությամբ այսօր եւս կանենք գեղեցկության պրոցեդուրա, կզրուցենք դետից դենից։ Ես ինձ իլյատր եմ միացել, բայց միևնույն է, ես արդեն լավ չեմ խեղում եմ, ես այդքան շոգ եմ, մենք ուզում ենք ավելի շուտ անել, բավականին լավ էր։ Մի խոսքով երեխեք ջան, ընթացքում կարող եք հարցեր տալ, ինձ մի քանի հարց Facebook-ով ուղարկել էին, Facebook-ով, Instagram-ով, ճիշտնասած նախապես որոշել էինք Instagram-ով, բայց հետո մտածեցինք, որ ավելի լավ է այստեղ անենք, աղջիկները այն ուզում են միանալ խմբին, հեսա միացնեմ, աղջիկներ կան, որ միացրած չեն այն խմբին, եկեք հավաքվեք, ես առաջարկում եմ, որ դուք եւս միանաք մեզ, ոչ միայն զրուցեք մեզ հետ, տաք հարցեր, այլ նաև մեզ հետ անեք որևէ պրոցեդուրա, կապ չունի, եթե չունեք օքսի կարբոքսի մեզ նման, կարող եք ցանկացած այլ բան վերցնել, անգամ եթե ընդհանրապես ոչինչ չունեք, որ իհարկե շատ տխուր է, կարող եք վերցնել սառնանից որևէ միջ բանջարեղը եւ ձեզ համար դիմակ պատրաստել, այսինքն նվիրել ձեր ժամանակ, գեղեցկանալ, եւ ընթացքում եթե կլինեն մարդիկ, ովքեր կուզենան միանալ մեր եթերին, միացնենք, չէ՞, Հիմա ջան։ Անպայման, ովքեր որ կցանկանան։ Հիմա շոքից մի քիչ ոնց որ կարմրել եմ թույսիկները։ Մի խոսքով, որ ինչից ենք սկսում, ով ա սկսում, ես թե դու, ես զինված արդեն եմ։ Ես էլ էսպես ես անգամ վերջում որոշել եմ, որ շպարվեմ մի թեթե։ Հա, կարելի է սպարվի, դու շպարվի, ես կնայեմ։ Սովորաբար տենց եթերներն անում են տենց շպարվելու շուրջ, է հիմնականում շատ պոպուլյար է, երևի տեսել եք, պատմություններ են պատմում, եթերներ են անում, ընթացքում կսվում են, բայց քանի որ կսվել է այդքան է սիրելի զբաղմունքներից մեկը, չի հատկապես այս շոքերին սոսկալի, դրա համար մենք իրականացնենք գեղեցկության պրոցեդուրա, համել լավ առիթ է, փոքրիկ գաղտնիք ասեմ, իհարկե մի քիչ ամոթ է, բայց նախորդ եթերից հետո ես պատկերացրեք ժամանակ չեմ ստացել ինչ որ պրոցեդուրա անելու մաշկից հետ,
բացի սեորական առավոտյան երեկոյան նելվացվելու սկզնամքից, բայց քանի որ շոգա պետք է, ու եթերները շատ լավ առիթ են դաների միասին, այնպես որ միացեք մեզով ամեզ միանում, գրեք ու ինչ պրոցեդուր է կանելու։ Երկու-երեք օրը մեկ պատկերացրու անում եմ սրանք, ուղղակի զգացել եմ, որ մաշկս մի փոքր կարմրում է դրանից, երևի չի կարելի երկու-երեք օրը մեկ, օրկա երկու-երեք օրը մանում։ Նախ, քանի որ եթերը այս խմբում առաջին անգամ ենք անում, այն ուստի մարել ենք, ովքեր որ նայել ենք, իմանեն, բայց այստեղ մի փոքր կպատմենք ընդհանուր պրոցեդուրայի մասին։ Ուրեմն ինքը ինչ նպատակ ունի, ասեմ նախ, այս երկու քայլ ինքը միասին է գալիս հենց ստուփով, ինքը հետաքրքրի սա մեծ տարբերակն է, 0294-ը կոդը կա, նաև իրա մինի տարբերակը փոքրը, ասեմ։ Ձեզում այն։ Երեխեք ջան, հələ մի րոպե տեսնեմ ով է մեր դուրս այցում։ Եմ ջան, դու մերքու բաղադրություն տեկա։ Էդ եմ անում, որ բացեմ համ կոդերով բաղադրությունն ասեմ։ Ճիշտն ասած, ես շատ շուտ-շուտ եմ անում, օրկա երկու անգամ եմ օքսիկարբոքսի անում, որը որ հաճելի է զգացողությունը, բայց ինձ թվում է շաբաթը մեկ անգամ կամ շաբաթը երկու անգամ կարելի անել, բայց ես շատ շուտ եմ անում, չգիտեմ, դեռքս նոր մի փոքր մի թեթև ֆիլտր եմ դրել, ուղղակի որ շատ է կարմրել դեմքս, իմ բնականից այսպես է, ես միշտ տանալի եմ օգտագործում, որպեսզի այս թույսիկները չերևա, ինքը ծնե այդպես է։ Հիմա ես ուզում եմ արտիկլը հավաքել, որպեսզի կարողանամ ավելի ստույգ ձեզ ներկայացնել։ Սա մեր օքսիկարբոսի առաջի շագը, ինքը գալիս է մի վարկյան, միասին է գալիս, երրորդ շագը, ճիշտն ասած ես չունեմ երրորդը, սա էլ է երկրորդը, երրորդ շագը չի ստացվել, որ պատվիրեմ, գոնե եթերի ժամանակ ունենայի, շատ արագ վերջացավ, ու իդեպ ասեմ, որ իրոք, որ առաջի երկրորդ շագը հրաշալի է, բայց երրորդ ունենալը ավելի լավ, որովհետև հենց երրորդը օգտագործելուց հետո կզգաք էլի արդյունքը, որ այդ ամեն ինչը հենց երրորդով դրիվ ուրիշ այլ զգացողություն է լինում, մաշկը դրիվ շնչում է, դրիվ ուրիշ զգացողություն է լինում, տեսեք չունենք պահեստում, կարող եմ ցույց տալ, недоступно товар. Մանուշակ ջան, անգամ չունենք պահեստում, որովհետև շատ արագ սպառվում է, բոլորն էլ օգտագործում են մեր օքսիկարբոքսները, հիմա պահեստում, ոչ առաջին ուներ, ոչ երկրորդ։ Պարբերաբար իդեպ ստանում են, գիտեք, աղջիկներից մի քանիսին պատվերների մեջ մենք հասցրեցինք հաստատել, այնպես է, որ ստանում ենք պարբերաբար, բայց արագ վերջանում է, բայց կարծեմ, թե մինի տարբերակը կա, բայց դա չի կարևորը, մենք այսօր կներկայացնենք, հետո ում հետաքրքիր կլինի, ում որ պետքա կգտնի հաստատ, կսպասի, կնշի, և կունենա ինչն ամենակարևորն է։ Ես ուզում եմ գտնել շարադրություն ավելի, դրա համար է ուզում գտնել։ Այս ներկու բարով ասեմ, ու ասեմ, որ ով ուզում է միանամ, նկարակ միանակ։ Ուղղակի նաև կշոփենք, պարտադիր չի ինչ-որ պրոցեդուր անենք, նաև կշոփենք։ Ինչ էի ուզում ասել, երեխեք, տեսեք, մաշկի ամենօրյա խնամքի մասին մեկ անգամ չի, որ խոսել եմ, և եթերով, և այսպես մեր անհատական զրույցների, մենք շատ-շատ կարևոր պրոցեդուրայի այսպես ասեմ, պարտադիր չի, հա, ինչ-որ կոսմետոլոգների այցելել կամ ինչ-որ հատուկ պրոցեդուրաների գնալ, դու կարող եք ձեր մաշկը գեղեցիկ և երկարացնել իր հարմ տեսքը, ընդհանրապես սովորական առօրյա պրոցեդուրաներով, հա, իհարկե եթե ունեք ցանկություն և ժամանակ կծախսելու մեծ փողեր անելու պրոցեդուրաներ, որոնք կարելի ավելի մաչելի տարբերակով անել, իհարկե կարող եք անել, քավրիցի, դա ձեր իրավունքն է, բայց ամեն դեպքում ես իմ ողջ կյանքի ընթացքում գիտակցական երբևէ նման պրոցեդուրաների չեմ գնացել, որովհետև կարելի ասել գիտակցական հենց կյանքում, երբ որ սկսել եմ արդեն մաշկս խնամել, իմ կյանքում հայտնվել է ֆաբերլիկը, և ես հետևանից արդեն իմ մաշկը խնամում եմ ֆաբերլիկի միջոցներով, մանավանդ որ շատ մեծ արագությամբ, ովքեր ծանոթ չեն, ասեմ, որ մեր ընկերությունը
թողարկում եմ մաշկի խնամքի միջոցներ, ունենք հատուկ շաքեր, որոնք հավասարազոր են սալոնային պրոցեդուրաներին, որից մեկն է հենց օքսիկարբոքսինը, կարբոքսոթերապիան, երևի անվանում եմ շատերի տահայտի եւ գուցե եւ ինչ որ ոմանք ձեզանից անցել են որոշակի թանկ պրոցեդուրաներ սալոններում, բայց մենք դա անենք ավելի համարժեք, դեռ որ ասենք իրանք հենց մեր սալոններից, մեր Faberlic ֆիրմայի հենց այս պրոցես շագերը վերցնում են, այնտեղ կատարում են այդ պրոցեդուրաները, ասեմ թող եթե մենք նախորդ եթերի ժամանակ խոսեցինք այդ թեմայի մասին, երբ որ իմ աղջիկներից մեկը, տանատ աղջիկներից մեկը, ով շատ լավ ծանոթ է մեր էքսպերտ շարքի, մեր հայտնի ABC peeling-ին, որին հենց շրջանը գա, դա աշուն գարուն ժամանակը հատվածն է, մենք ձեր գլուխը դրանով կտանենք արդեն, եմ աջան կարծում եմ, այնպես որ այդպես էլ է լինում, որ անդա կարևորը տարիքում ժամանակավորը, այո, մեր product-ների ամենակարևորը, տեսեք ինչն է, կարևորն այն է, որ իրենք շատ նուրբ են այդ բոլոր process-ներն իրականացնում, որովհետև կան կոսմետոլոգիական պրոցեդուրաներ, որոնք շատ ագրեսիվ են, հա, նույն կարբոքսիթերապիայի տեսակներ կա, որ ուղղակի, չգիտեմ, խայտարակ ձևի վառում է մաշկը, վառում է եւ պետք է թեփոտում է, հենց ինձ ժամանակապետ, որ մաշկը ռեգեներացվի եւ նորմալ տեսքի գա։ Իսկ մեր օքսիկարբոքսին նույն գործընթացն անում է ավելի խնայող տարբերակով եւ իրեն կարելի է հենց այսօր վերանայում էի մի քանի վիդեո նայեցի Ռիմա Կարնիևայի մասնավորապես ներկայացած, ասում է, եթե ուզում ես լավ տեսք ունենալ, ընդամենը 5 րոպեում վերցնում ես օքսիկարբոքսին, արագ ինչ որ պրոցեդուրա ես անում ու դուրս ես գալիս մարդա մեջ, այսպես ասած, եթե ինչ-որ լավ տեղ ես գնում, ուզում ես մաշկը գույնը փոխի, որովհետև ինքը շատ լավ է այդ իմաստով։ Ուզում ես, Սեմջան, արի համքսենք համքսենք, թե չէ։ Հա, հիմա մենք կսենք համքը, կսենք համքը, խոթանք, համել կզրուցենք ընթացքում։ Եթե ունեք երեխեք, ջան, մաշկի խնամքի հետ կապված հարցեր, էլ եմ ասում, մասնագետ չեմ, բայց հավատացեք, որ լիքը բան գիտեմ, որը կարող է օգտակար լինի։ Այս տարիների ու ամիսների մեջ արդեն մասնագիտացվել ենք, որտեղ product-ը արդեն ուրիշ ձևով մենք ճանաչում ենք մի այլ կարգի։ Նախ ճանաչում ենք անձնական փորձը, ինչն ամենակարևորն է, ասում եմ, կհամաձայնե, որովհետև կարող է տեսականներին շատ բաներ կարդա, շատ բաներ իմանաս, բայց օ, դու նոր խոզանակ ունես, շնորհավոր։ Այ հիմա հասկանում եմ քեզ, անցած անգամ չէի հասկանում։ Ինչ կարի անցնում։ Բայց ես սենց կանեմ, հա, ես մյուս գլխիկով կանեմ, որ հա, երևի դրանով ավելի հարմար կներ, երեխեք, համքսեմ, համել ձեզ մերկու բառով պատմեմ, ինքը մաշկը ինչ է անում, կարբոքսիթերապիան, ինքը ածխաթթու գազն ազդեցության, մենք երկու քայլ, ինչպես տեսար, երկու քայլ այդ, երկու քայլը մենք կսում ենք ու դեմքին որոշակի պրոցեսներ են տեղ ունենում, որը օգնում է, որպեսզի մեր կապիլյարները բացվեն, արյան շրջանառությունը էլ ավելի լավանա, եւ մաշկը հագինա թթվածնով։ Իր օգտագործումից հետո ընդամենը հենց առաջին օգտագործումից հետո ամիջապես շատ տեսանելի արդյունք են ունենում։ Դե մեզ համար նորություն չի, մենք արդեն գիտենք, դա նորություն կլինի նրանց համար, ովքեր առաջին անգամ են փորձում։ Կզգաք ինչքան լավանում է մաշկի գույնը։ Նույնիսկ որոշակի երկար ժամանակ այդ օգտագործելուց հետո փոքրիկ ընկերներն են վերանում, ասեմ, որ կարբոքսիթերապիան, երեխեք, շատ վաղուց է հայտնի, Հիպոկրատի ժամանակներից, այդքան ինքը հին է, հա, այն ժամանակ այդ միջոցներով, այդ տարբերակով հիվանդություններ էին բուժում, հիմա օգտագործում ենք դեմքի խնամքի համար կոնկրետ այս product-ով մեր կոքսիկարբոքսիով, բայց նաև կան եղել են եւ կարծեմ թե հիմա էլ կան այդպիսի պրոցեդուրաներ, որտեղ ածխաթու գազի միջոցով նաև նիհարեցնող պրոցեդուրաներ են անում ամբողջ մարմնի համար։ Մանուշակ ջան, բայց արի մի քանի, հա, մի քանի մարդկանց առանձնացնենք, մի քանի խմբերի, որոնք ունենում են բարթացված, հա, այդպիսի ինչ որ խնդիրներ դեմքի օգտագործելուց հետո, ասեն, ինչի չօգնեց, որովհետեւ ունենում են հենց ներսում այդ խնդիրը, միջև ներսում չբուժել ասելով, միջև ներսում այդ խնդիրները չկարգավորեն, հաստատ էս
feeling-ները կամ ճամփա կամ ամեն ինչին համալիր ու խելացի մոտենալ հնարավոր չէ, եթե դուք ունեք վատ ու ենթադրենք 10 տարի դուք երբեք ձեր մաշկը չեք լվացել կամ ինչ որ բան չեք արել, հնարավոր չէ մեկ պրոցեդուրայով ինչ որ արդյունք ունենալ, նախ մաշկի առողջ ու գեղեցիկ տեսքը ամենուրի աշխատանքի արդյունքա, դա էլ պետք է հասկանաք, չկա այդպիսի կախարդական փայտի կամ այդպիսի կախարդական միջոց, որ կսկսես դեմքի դու չգիտեմ կկերպարանա փոխես, ոնց որ ոչ ոնց որ նիհարելու պարագայում են ասում, հա, խմիր եւ գիտեմ 3 օրում նիհարի։ Իհարկե նույնն էլ ինչպես նիհարի դեպքում, այնպես էլ դեմքի խնամքի դեպքում տարբեր են խնդիրները եւ եթե հատկապես մաշկը խնդիր ունի, նախ սկսենք նրանից, որ խնդիրները բոլոր արտաքին խնդիրները սկսվում են մեր ներսից, հա, եւ եթե դուք ներսից համալի այդ աշխատանքները չեք տանում, դուք չեք կարող արդյունք ունենալ դեմքի վրա, այսինքն եթե դուք ունեք աղիների խնդիր, հա, ու դեմքը դրանից ունի խնդիր, ապեն դուրս տվածնեք տեսքով, հա, դուք հնարավոր է ինչ-որ միջոց օգտագործեք ձեր դեմքի, որը կչորացնի ու ժամանակավորապես կլավացնի դեմքի վիճակը, բայց հիմնավորապես դուք այդ հարցը չեք լուծի, որտեղ դուք ըստ էության վերացնում եք ոչ թե պատճառը, այլ հետևանքը։ Այդ դեպքում եթե մաշկ ունի խնդիր, պետք է հասկանալ, իհարկե գրագետ կամ եթե սիրում եք ինձ նման փորփրել, ես սիրում եմ փորփրել, գտնել, այսօր ինֆորմացիայի դարը, եւ իհարկե եթե կա կարիք խորհրդակցել մասնագետի հետ, կարող եք գտնել որոշակի միջոցներ ու փորձել այդ ամենը չանել, կամ ինքնուրույնաբար եթե շատ իհարկե խորը խնդիրա, իհարկե խորհուրդ կտամ մասնագետի օգնությամ, բայց հիմնականում երեխեք, հիմնականում չէ, 90% եւ ավելի դեպքերում դրանք ներքին խնդիր ունեն, ու էլ եմ ասում, եթե դուք ձեր մաշկը ամեն օր չեք մաքրում, հա, չեք սնուցում, համապատասխան սնուցող դիմակներ եւ այլն չեք օգտագործում, հնարավոր չի հատկապես մեկ պրոցեդուրայի շրջանակներում ինչ որ sense wow effect ստանալ։ Դա մոռացեք երեխեք ջան, եկեք մեծ մարդիկ ենք էլի, երեխեք իմ ասում, բայց երեխա չենք, բոլորս էլ մեծ ենք, բոլորս էլ հասկանում ենք, որ պետք է ամեն ինչին մեծավարի մոտենալ, որ թե ինչ որ սպասումներ ունենալ, որոնք չեն արդարանա։ Երեխեք սկսելուց իրան ուշադիր ենք լինի, որպեսզի չսկսենք այս նուրբ հատվածներում, մասնավորապես այս աչքերի շուրջ ու շրթունքների այդ նուրբ հատվածում։ Հիմա ինքը պիտի մնա ամենաչափից երկրորդն ենք, չէ՞, կսում ամեն անգամ եթե կսեմ ու ամեն անգամ։ Երկու րոպե դաթար հետո նույնիսկ մնա, նա ինչև է երկու րոպեն անցնի, արագ ասեմ ինքը ինչ է անում, ուրեմն մեր մաշկի արտաքին շերտից երեխեք ոքե չգիտեն ասեն, որ մեր մաշկը պարզա որ ռեգեներացվում է, այսինքն հինը մեռնում է, նորն աճում, բայց այդ հին մաշկը պետք է վերացնել, հա, դեմքի վրայից։ Հին մաշկը դեմքի վրա իհարկե հնարավոր է դուք չտեսնեք ու չզգաք, բայց կտեսնեք մարմնի վրա։ Մի հատ անդուր օրինակ պիտի բերեմ, երբ որ լողանում եք ու ձեր մարմինը այսպես պրտում եք, ինչ որ բաներա, չէ՞, դուրս գալու եք իրան, ուրիշ բան եք ասում, բայց ինքը մեր մեռած մաշկն ընդհանրեն։ Նույն այդպիսի մաշկ էլ կա մեր դեմքի վրա, որը եթե մենք ժամանակին չհեռացնենք, երեխեք, ինքը մի հատ մեծ շերտ է գոյացնում, որը բնականաբար ազդում է եւ տեսքի վրա, եւ գույնի վրա, եւ բնականաբար, եթե այս վիճակով առանց մաքրելու այդ մեռած մաշկը դեմքի դուք անում եք ինչ որ պրոցեդուրաներ կամ քսում եք նույնիսկ ամենաթանկարժեք կրեմը, միևնույնն է դուք էֆեկտ չեք ունենա, որովհետեւ նպատակակետին չի հասնում, հա, կրեմը պետք է մաշկը լինի շատ մաքուր, որպեսզի կրեմը հասնի նպատակակետին։ Հիմա այս պրոցեդուրայի միջոցով օգտագործելը գելով լվացեցի մեր բոտանիկական գելով, մորակական նմանատիպ պրոցեդուրաները անում ենք մաքուր դեմքին, այսինքն լվացված, մաքուր տոնավորված, եթե ուզում եք տոնիկ օգտագործեք, եթե ուզում չեք ուզումի օգտագործեք, տոնիկը պարտադիր չի, բայց անպայման պետք է դեմքը մաքուր լինի, որպեսզի պրոցեդուրան իրականացնենք։ Երբեք ահա, հիմա երկրորդ քայլը երևի կսենք։ Երկրորդ քայլը կսելու պես այսպես չի երևում, այս որ երեխը գիտեմ մի վիդեո էի նայում, հեսա կփորձեմ էտել անել։ Հա, Էմմա, մի թափի, սենց լծրու իրա բանի մեջ, ավելի հարմար է, Էմմա, լծրու իրա այս կափարիչի մեջ, մի հանի, կափարիչի մեջից վերցու, քանի որ ինքը մի քիչ շոկերից այս կոնսիստենցիան մի քիչ բան է թափվում, ավելի լավ է այսպես։ Հիմա երբ որ կսում ենք երեխեք, այդ կսելուց կզգաք, այսպես էկրանից չեք զգա իհարկե, հիմա փրփրել ու հենց այդ հիմնական պրոցեդուրաներն են տեղ ունենում, այսինքն այդ ածխաթթու գազը, այդ ծածկոցներից չեն փախնում, հիմնականը ոչ մի չոր վտանգավոր ոչինչ չկա, ծածկելու է, որը հենց զգացնել է տալի, որ այո, հենց օգուտը արդեն կա։ Այո, դա նշանակում է, որ մեր կապիլյարները բացում են, արան շրջան առաջում շատ ակտիվանում, լավանում է,
Եգայլի հարկի մտածում եմ, տարվում է ստեղ։ Ոյ։ Հետո արդեն, բայց ափսոս, որ երրորդը չունեմ, երեխեք, վիդեո եմ նկարել, որ եսա կտեղադրեմ։ Ես ուղի 3 հատ, 3 տուփ, համարյա 2-ը նոր, 1-ը մի փոքր օգտագործած գցել եմ։ Ասեք ինչի։ Հələ գուշակեք ինչի, որ գուշակեց մրցանակ եմ տալու։ Ժամանակ չես ունեցել երևի օգտագործես։ Ժամանակը չէ։ Ժամկետն անցել է, որովհետև ժամանակ չես ունեցել, ժամկետն անցել է։ 3 հատ առել էի ու այնպես էի պահել, որ ես էլ տեղը չգիտեի։ Ինչև գտա, արդեն գցելու ժամանակն է իսկական։ Գցրեցի, տարա գցեցի, դեպես վիդեոն քանի օր է նկարել եմ, մոնտաժը եմ գցել, բայց չեմ հրապարակում, իմ դատարկ տարաների վիդեոն է։ Ասեմ, որ ես այսպիսի մաշկ չեմ ունեցել, ես իմ համայնքում գտնվողներն էլ եմ ասում, կփաստեն դա, որովհետև ես այսպիսի մաշկ չեմ ունեցել, իհարկե առաջինը օգտագործել եմ մեր aloe vera-ն, մեր omega-ները մոտ 7-8 ամիս, ես ինչ 8 ամիս, ինչ հիշում եմ, omega-ն խմում եմ, իհարկե aloe vera-ն որ եմ օգտագործում 2 ամիս, մի ամիս կեսը։ Արի մանրամասն։ Այս պրոցեդուրաները իր հերթին, այդ ամեն ինչ իր հերթին։ Արի մի քիչ փակագծերը բացենք, որտեղ հնարավոր է մեզ մարդիկ են նայում, ովքեր չեն հասկանում, մենք ինչ ենք խոսում, ով է aloe-ն, ով է մեր omega-ն։ Հա, դեպիք նայ գերեցություն է, ուրեմն ինչպես ես վերել եմ անգամ։ Հա, վերել ես, ես եմ վերել, բայց արդեն դու վերել ես։ Իմը հերո է, ես չէի նախատեսել այդ մասին խոսել, բայց որ ասեցին, ես ասում տեղն եկավ, ասենք, գերեցություն է, եթե ինչպես ասեցի։ Առաջինը պետքա մարդ իրա ներսը մաքրի, որ հետո նոր կարողանա։ Այո։ Ներսը նախ մաքրի, երկրորդն էլ համապատասխան հավելան յութեր ունենա, հա, ընդունի, որպեսզի մաշկը հասցվի ստանուցվել նաև ներսից, հա, որովհետև եթե դուք ներսից ոչինչ չեք անում, հաստատ դրսից ինչ-որ էֆեկտ չեք ունենալու։ Դրա համար ճիշտ է։ Եթե ինչ-որ մեկը ձեզ կասի, որ էս կրեմը, էս ամեն ինչը հաստատ սուտ կլինի, կոգնի ձեզ եւ անմիջապես կանցկացնի, նման բան չկա։ Ձեզ խաբ է։ Բոլորս էլ մեծ ենք, եկեք այն վրա սմա խելացի մոտենանք։ Իմ կարևոր, այսպես ասած, սկզբունքներից մեկն է ներկայացնել ամեն ինչ այնպես, ինչպես որ կա։ Ես ովքեր ինձ վաղուց են ինձ հետ աշխատում, ովքեր վաղուց են օգտվում ինձանից, գիտեմ, որ ես սիրում եմ ամեն ինչ շատ անկեղծ ասել եւ չուրջացնել, ինչն ամենակարևորն է, քանի որ մեր product-ը ինքան դա product-ը, որ դրա կարիքը հաստատ չունի։ Մի անգամ որ օգտագործում են, արդեն խոսքեր, այսպես ասած, ավելորդ են դառնում, բայց գեղեցկություն, ինչպես ասեցի, այսպիսի պրոցեդուրան նենե եւ նաեւ ներսից ձեր համապատասխան աշխատանքները, հա, այնտեղ կլինի aloe-ի միջոցով ձեր ընդհանուր աղստամուկային համակարգը մաքրելու միջոցով, կլինի բադերի միջոցով, այսինքն հավելան յութերը, օրինակ ես եք, տեսեք, եման ասեց omega-ի մասին, omega-ն ես վերջին 3 տարին որ հաստատ omega 3 6 9-ի մասին է խոսքը, omega 3-ը նոր է, երի մի քանի ամիս է, չէ՞, որ ունենք, մինչև այդ 3 6 9-ը։ Ես 3 տարուց ավել խմում եմ, նախ ես իրան սկսեցի խմել լրիվ ուրիշ պատճառներով, հա, քանի որ չէ կարողանում նիհարել ու ինչ որ տեղից իմացա, որ կարելի է իրան խմել ու ինքը շատ լավացնում նյութափոխանակությունն ու դա կնպաստի նաև նիհարելուն։ Եթե ասեմ, որ այդ նիհարելու process-ը 2 տարի ես ուղակի տարապում եմ, չէի նիհարում, երկրորդ ծրությունից հետո, ծնդաբերությունից հետո, աստղից հետո չէի կարողանում նիհարել։ Ու այն որ արդեն որ լրիվ հույսս կորցրել էի, արդեն սկսեցի omega-ն օգտագործել, ու պատկերացեք երեխեք, առանց այն որ ասում ավելորդ ջանքերի կամ ինչ որ նոր բան մտցնելու, ես շատ արագ, համարյա 2 ամսում 10 կիլոյի չափ նիհարել եմ, անճանաչելիորեն նիհարել էի ու էներգիաս է շատացել, էներգիաս, չգիտեմ, մաշկս է լավացել, ամեն ինչի վրա ինքան անդադարձել է, մազերի, եղունգների, մի խոսքով։ Եթե նստենք այս ամինչը խոսենք, լիքը-լիքը բան կարող ենք խոսել, որովհետև անվերջանալի է իր հատկությունները, իր այո։ Ես եթե ցտում եմ, ասեմ երեխեք ջան, ես լավելավա չասեմ, ուղղակի հավատացեք ու շատ լավ բան տեսնեն, վիդեոներ ունենք, թողանցնեն edge-ի մեջ տեսնեն, մենք այնտեղ վիդեոներ ունենք, թե ինչ անում մեր omega-ն եւ դրսի omega-ն։
կարող են տեսնել եւ մեր aloe vera-ի վիդեոներ ունենք, ու եթեր են կարել մեր գրանեի հետ կարող են անցնել եւ տեսնել։ Եթե զայնագրությունն էլ կա, եթե եթերը չկտեք, դերեկին զայնագրությունը կուղարկեմ կնայեք, երբեք մի խոսքով օմեգային ես սիրահարված եմ ու ինձ հետ մեկտեղ ես սիրահարեցեցի բոլորին, ով դեթ օգտվել, բնականաբար սիրահարվեց իրան ու այսօր օմեգա 36-ինը մետնից անպակաս է, մենք ամբողջ ընտանիքով ենք խմում, ասեմ որ ինքը այնպես չի որ դեղ է, հա, ինքը հավելյալ նյութ է ընդամենը, որը կարելի է խմել առանց օմեգաների համեմատ, ինքը հակասություններ չունի, կարող է տարին 2 ամիս, ինձ հարցում են, ոնց բժիշկը թույլ է տալի, որ մենք մի ամիս խմենք, ես ասում եմ մերը տարեք, որովհետև մերը հակասություններ չի ունի, տարին 12 ամիս, կարող է հակասությունները նման բաների համար չկան, բացառությամբ այն դեպքերը, եթե դուք ունեք սերտիֆիկատ բոլոր այդ մեր հավելանյութերի սերտիֆիկացիան անցած է եւ նման բաները ոնց ասեմ ձեզ, երբ որ հարցնում են ասում են բա կարող ենք ամեն օր խմել, ես ասեմ բա կարող ես ամեն օր հաց ուտել, վտանգավոր չի, այսինքն այդ մակարդակի համատուցն է, որ հասկանեք որ ինչքան ինքը անվտանգ է, այսինքն հաց մենք ամեն օր ուտում ենք, այնպես չի որ մենակ աշունն ու չգիտեմ բանն ենք ուտում, ինքը անհրաժեշտ բան է, ամենօրյա անհրաժեշտ բան է, չափականակա, որը մենք պետք է օգտագործենք, մեր օրգանիզմին դա պետք է նույնել օմեգան։ Իդեպ երեխաներս են խմում, երեխեքիս ճիշտ այնտեղ գրված է 7+, բայց ավելի շուտ եմ սկսել տալ, վստահ լինելով եւ իհարկե կարդալով համապատասխան ցուցումները, հա, այն մամաները, ովքեր տալիս էին իրենց բալիկներին, ինքը շատ լավ կենտրոնացումը ուշադրությունը, հատկապես եթե դպրոցի հասակ երեխաներ ունեք, երեխեք անպայման ուշադրություն դարձրեք, ու էլ կարող եք առանց թվիչումների տալ, շատ լավ էներգիա է տալիս, եթե շատ էներգիչ երեխեք ունեք, դա նկատի ունեցեք ու խմելուց են անպայման խմեք առավոտյան կողմ, որ հասցնեք եւ երեխաներին հատկապես տվեք առավոտյան կողմ, որ հասցնեն իրենց էներգիան սպառել, թե չէ հետո արդեն դա գիտեք ձեզանից է դուրս գալու ու ձեր նյարդերից։ Մենք էլ չենք իմանում այն առաջի շրջանը, առաջի ամիսը, որ արդեն տալիս է երեխաներին, երեկոյան էի տալի ու գալիս էր ժամը 12-ը, 1-ը, երեխաները չէին քնում։ Քո հետ էի խոսում, անուշակ, ու ասեցի, որ այսպես նեղված էի, ասեցի, որ վայ, ինչ ես երեկոյան տալի, միշտ առավոտյան այդ ժամերին տուր, ախասի դա է խնդիրը, ինքը շատ ուժեղ ուժ եւ էներգիա է տալի, մի մտածեք, որ ինքը կարող է նիհարեցնող հատկություն ունենա ու ինչ-որ չգիտեմ ինչ էր անի, բայց ինքը շատ ուժեղ էներգիա է տալի, իմ փորձից ելնելով եմ ասում, որտեղ իմ էներգիան անսպառ է, չի սպառում, ոչ գործանելով, խոսալով, մեկ-մեկ ամուսինս ասում եմ, կլինի դու մի քիչ քիչ խոսաս, չէ, չի լինի, չի կարող, երեխեք, օմեգան նաև մի բան էլ ասեմ, Եվրոպայում եւ Ամերիկայում հատկապես 30-ից կանեք, պարտադիր իրանք իրանք, գիտեք, այնտեղ մի ուրիշ մակարդակի է, հա, հավելանյութերի նկատմամբ վերաբերմունքը, այնտեղ խմում են դա պարտադիր եւ իրան ասում են գեղեցկության հարկ, որովհետեւ օմեգան ամենալավն է անդրադառնում աշկի, մազերի, եղունգների վրա, իհարկե ուրիշ հաբերի հետ, բադերի հետ համադրած, հա, բայց օմեգան պարտադիր է, պարտադիր է, եթե ուզում եք ունենալ ավելի գեղեցիկ ու ավելի ձիգ եւ ուշ մաշ։ Քանի րոպե անցավ, ինչքան ենք խոսում, գնանք բացվենք, թե չէ։ Չեմ հիշում, ժամ չեմ պահել։ Ես էլ չեմ պահել։ Բայց ինձ թվում է 10 րոպեն անցած կլինի։ Նատալյան ինձ զանգում է, չգիտի, որ մենք ուղիղ եթեր ունենք։ Նատալիա, ինչու՞ չգիտես, որ մենք ուղիղ եթեր ունենք, ինչու՞ չես մասնակցում եթերին։ Սա էլ էստեղ, ես մեկը արդեն վերջացել է, երևի դելն է դեմ, սա արդեն պահեմ, բայց երրորդ շագը պետք անպայման պատվիրեմ, որովհետև առանց դրա չի գալի, ես զգում եմ իրա կարիքը, զգում եմ, սա արդեն դեմ կնեմ, որովհետև ինքը բան ունի իր մեջ, գիտես, ինքը հենց թթվածին ունի իր մեջ, մեր նովախտեմ կոմպլեքս ունի, որը շատ խոր է, երբ օգտագործելուց հետո զգում ես այդ թարմությունը, այդ դեմքդ ոնց արդեն շնչում, սառնությունը, բայց հա, բայց ոչինչ, այսօր ես էլի հանել եմ արխիվից իմես ոսկեգույն, ես էլ ունեմ, գնենք վերթացնենք, թե չէ ինչքան ժամանակ է առել եմ, եւ վրա ասում ադուք որ չգաք, ես լողացողը չէ, ես վիճակն եմ, այլի որ չգաք, ես կսողը չէի, ես կսողը չէի, գնենք փոխորդնի գնամ։
Ես սա բնականաբար ոչ շարքի է, գիշերային քսուկը իհարկե վերջացրել եմ։ Սիրում եմ, ինքն էլ շատ լավը։ Ամանը պետք է գա սիրունը։ Սա էլ է միշտ օգտագործում ես օքսիկարբոքսի համար իրար հետ արժեքը։ Գիշերային ջերմիկը, բայց ես ցերեկներն էլ էի, Լուսինես ասեց, որ ցերեկներն էլ կարող ենք քսել։ Ցերեկներն էլ օգտագործեցի, վերջացրեցի։ Սիրում եմ։ Մաշկի խնամք բոլոր այդ տեսակները սիրում եմ։ Սա մեր լվացվելու գելն է, որը պարտադիր։ Ես օճառով չեմ լվացնում, որպեսզի մաշկի բալանսը չխախտեմ։ Ինչ Մանուշակ ջան, ասեմ, ինչ պատրաստված եկել ես, ես ոչ մի բան չեմ։ Բա անգամ պիլինգն եմ հետս բերել, միգուցե խոսենք, ցույց տայ, որ մեր պիլինգը հրաշալի է, բայց այս եղանակին հաստատ չարժի։ Ովքեր ունեն երեխեք ջան, իմացեք, որ շոգ եղանակներին պիլինգ չի կարելի անել, թեև մեր պիլինգը շատ նուրբ է, այսինքն չի վնասում, բայց ամեն դեպքում ես շատ ուժեղ արևներին փորձեք չէ, մի արեք առհասարակ, այլ փոխարինեք դա օքսիկարբոքսիով կամ այլ պրոցեդուրաներով։ Մենք ունենք նաև էքսպերտ շարքից էլի շատ լավ շարք, ես իրա մասին մի հատ վիդեո էլ ունեմ, շատ սիրում եմ իրա գիշերային լասիոն եւ կրեմա, էլի թթուներով, որոնք էլի շատ լավ թարմացնում են մաշկը եւ նմանատիպ էֆեկտ են տալիս, այնպես որ կարող եք նաև դա օգտագործել։ Մեր օքսոլոջի շարքն էլ շատ լավն է եւ շպարը հեռացնողը եւ տոնիկը խոնավեցնողը, այ համոզվեցի, որ կարոտում եմ այս օքսի մեր խոնավեցնող միջոցը, այդ կանաչ կարոտում եմ, ինչ հետաքրքիր է, ուրեմն այս դիմումը անձնավորում մեր այս մի անգամ, ուրեմն այս ես էքսպերտ շարքից լասյոնի գիշերային շատ եմ սիրում, խենթանալու աստիճան, մի անգամ այսպես շատ հրճված պատմում էի, պատկերացեք այնպեսի էմոցիաներով էի պատմում, ցենց մեկ ինձ ասեց, լսի հանգստացի, նա ընդամենը լասյոն է, ասի չէ, դու չես հասկանում, ասի ես իր համար խենթանում եմ, չես չեք պատկասում երի ոնց էի խոսում, որ այդպես ասեցին հանգստացի աղջիկ ջան, դա ընդամենը լասյոն է, այդքան մի ինքի տվայտանքների մեջ, այն ինչ որ մի շրջան չկա ոնց որ պահեսում, ես ինչ որ տվայտվում էի ու այսպես սերս էի արտահայտում հանդեպ իրա, հիմա փառքաստո կա ու հենց հիմա էլ օգտագործում եմ ու ինքն է շատ լավ բան է, հատկապես այս ամառային շրջանում ինքը շատ նուրբ էլի թթուները մնում են մաշկի վրա ու համապատասխան ազդեցություն տալիս են։ Ես ոնց եմ լվացել։ Ես դու ոնց եմ լվացել, այնքան էլ առատ ես քսե գինա, ես եմ, հա չէ, ես մեր ես ինչ են սրան ասում, հա չոտկա, հա չոտկա, հա ինքը շատ լավ է, ասես ձերքով էլ չարժեր, ոչինչ, ընդեղ մի քիչ նրմա վրա, բայց ոչինչ, դու թրի լվացվի արի, որ հետո ես գնամ։ Երեխեք ջան, իդեպ կարակ ձեր հարցերը գրեք, եթե ունեք, եթե անգամ հետո ձայնագրությամբ գնայեք հարցեր կունենաք, կարակ գրեք։ Իդեպ ովքեր կունենան խորհրդատվության կարիք, կարող եք հանգիստ գրել ինձ կամ Էմային, կարող են բոլորը համարել հատուկ ձեր մաշկի եւ ձեր խնդիրների համար նախատեսված կոմպլեքս առաջարկել, հա, մաշկի ամենօրյա խնամքի։ Ինպես որ մի ամաչեք դիմեք։ Ես այն մանդվացվի գա, անցնենք հաջորդը, երևի կդնենք մասկան, ընդհանրապես այսպեսի պրացեդուրաներից հետո շատ լավ է մասկա դնելը, որովհետև շատ լավ մաքրվում է մաշկը, ծակոտիները բացվում են, ինչպես ասացի, արդեն այդ կարբոքսթերապիայի արդյունքում արյան շրջանառությունն է լավանում, եւ այդ դեպքում, երբ որ դնում ենք մենք մասկաներ, պարզվում է, որ ինքը էֆեկտը ավելի ուժեղ է լինում, քան եթե կլիներ ուղղակի սովորական լվացված դեմքին դնելով, հա, այսինքն ինքը ավելի խորտուսեր է, թափանցում ավելի լավ է սնուցվում և մի քանի անգամ ապելով էֆեկտատալ։ Так что, եթե այսպիսի պրոցեդուրաներ անում եք, նկատի ունեցեք, որ անպայման վերջում որևէ մասկա դեք, որևէ ունեք։ Մենք այս պահին ունենք այս Insta Glamour-ի Gold-ը, որը շատ լավն է, ոդներ խենթանալու, այնքան էլ երկար մնում է մաշկի վրա, խենթանալու ոդ ունի 5803 հա կոդում գետակրի։ Տես լուս արև ջան, դեմքը շատ է չորանում ու կարմրում, ինչ օգտագործում, այսպես հարց եմ տալիս Լուս Արևը,
չգիտեմ ինչպես է ձեր իսկական անունը, բայց ինչև է։ Տեսեք, որպեսզի մենք կարողանանք նման հարցերին պատասխանել, մենք ձեզ պետք է պատասխան մի քանի հարց տանք, հա, քանի տարեկան եք, ինչպես եք խնամում ձեր մաշկը, եթե ձեզ հարմար է գրեք եթերի ընթացքում կպատասխանենք, եթե կուզեք հետո առանձին, կարող ենք առանձին շփվել։ Քանի տարեկան եք, հարցերն էսպիսին են։ Ինչ պրոցեդուրան է, հա, դեմքի համար, ամենօրյա խնամքի համար նկատում եմ, առավոտյան եւ երեկոյան, եւ անում եք արդյոք, որ դրանից ելնելով արդեն համապատասխան խորհուրդները ձեզ կտանք։ Մինչև կպատասխանեք, ես ասեմ, որ դեմքը անկախ ամեն ինչից երեխեք, անկախ եղանակից, հատկապես է շոկ եղանակներին, օրվա մեջ երկու անգամը պարտադիր, մնացածն էլ ըստ ձեր հայեցողության, հա, պետք է լվանալ, որովհետև օրվա ընթացքում հատկապես շոքից քրտնում ենք, չէ, փոշին եւ այլն, ամեն ինչը հավաքվում է մեր դեմքի վրա, երեխեք ջան։ Ու շատ ժամանակ մարդիկ ուզում են, որ այ տեսեք, հենց սկզբում դրա մասին ենք խոսում, ինչ որ հրաշք բան են ուզում, որ քսեն ու ինչ լավ թարմացարեմ ջան, հա, պլպլում ես։ Ու ֆիլտր չկոտրված։ Բայց ես ակտուալ չեմ իդիր սիրուն ես առանց ֆիլտր։ Մի խոսքով երեխա ջան, պետք է մաքրել ու շատ ժամանակ եկել մարդիկ ոչ մի պրոցեդուրա չեն անում, եկել ասում են բանը, դեմքս սև կետիկներ կա, եսի ինչեր կա, այդ ամեն ինչը մի հատ փոքրիկ գախնիկ ձեզ ասեմ, հատկապես քթի հատվածում հավաքվող այդ սև կետիկները, ընդհանրեն այն յուղն ու փոշին են, որոնք դուք ժամանակին ձեր դեմքից չեք հեռացում, հա, այսինքն չեք լվացում կամ լվացում եք, չգիտեմ, ուղակի ջրով, ես դա երբեք չեմ հասկանա, կներեք իհարկե, եթե կան այդտեղ այդպեսի, բնականաբար այդ յուղն ու փոշին ձեր դեմքից չի մաքրվում եւ ինքը վերացում է փոքրիկ սեղանի։ Ահա, եւ նաեւ կարող է առաջանալ փակ բաներ, ոնց ասեմ, այդ բարձրացնում եմ ասել, հա, դժգիններ են, որի մեջ ակումբ առնակություն ա լինում, այդ հենց այդ խոսմենրանց, որ իրանք ոչ մի խնամքի միջոց չեն օգտագործում, միայն ջրով եւ օճառով։ Ու տեսեք երեք հիմնական հարցերում, այդ հարցերում ա հիմնականում լինում, երբ որ փակ ինչ-որ բաներ ա լինում, այն անգլուխ են աշնոր բարը չասեմ, անգլուխներից ալինում, դա էլի արդյունքան դրանից, որ մաշկի վրայից լավ չեք հեռացնում ճարպա, այսինքն չեք համապատասխան մաքրման պրոցեդուրաները չեք անում, ինքը հավաքվում է մաշկի տակ, ինքը տեղ չունի դուրս գալու, հա, իսկ եթե դուք օրական երկու անգամ լվացեք, շաբաթվա մեջ 1-2 անգամ ինչ-որ պիլինգներ անեք կամ թեկուս սկրաբ օգտագործեք, դուք կոգնեք, որպեսզի մաշկի այդ մեռած հենց շերտը, հենց այդ մեռած շերտն է, որ թույլ չի տալիս իրանք դուրս գան, հա, մեռած շերտը դուրս կգա ու իրանք էլ բնականաբար դուրս կգան, ձեր մաշկն էլ կլինի հարթ, մաքուր եւ փուփուշ։ 19 տարեկան ես օգտագործում ես խոնավացնող կրեմ, իսկ լվացվում ես առավոտյան եւ երեկոյան, տոնավորում անում ես, ես երկու բառով ասեմ, որ պարտադիր է առավոտյան եւ երեկոյան դեմքը լվանալ։ Կան մարդիկ, ովքեր ես շատ գիտեմ, որ չեն լվացում, ուղղակի կաթիկով հեռացնում են դեմքից շպարը, կամ ինչն ամենավատն է, միցելյար ջուրը հեռացնում են, միցելյար ջրով են հեռացնում ու չեն լվացում, թորացնում ամաշկը, երեխեք ջան, միցելյար ջուրը, անկախ դրանից գրած կլինի, որ ինքը պետք չի լվանալ եւ այլն, իրան պետք է լվանալ մաշկից, երբեք պետք չի թողնել մաշկի վրա, որտեղ միցելյար ջրով ու գաթիկով դուք հեռացնում եք ընդհանրապես ձեր դեմքի շպարը, բայց դուք չեք լվանում, չեք մաքրում ձեր մաշկը, հա, դուք մի փուլն անում եք, այն մյուսը չեք անում, դրանով գնում եք պարկում եք քնելու, հետո մաշկը չորանում է կամ վատտեսքա ունենում, ասում եք՝ «Վայ, այդ միցելյարը լավը չէ»։ Դա միցելյարը չի, դա դրանից է, որ դուք ճիշտ չեք օգտագործում այն։ Միցելյարից ու մալաչկոյից հետո անպայման լվացվում եք, հա, տոնավորում եւ կսում եք խոնավացնող կրեմ։ Իսկ ձեզ կասեմ, եթե դուք նման պրոցեդուրաներ անում եք, Լուս Արև ջան, ուրեմն կնշանակի այստեղ մի բան կա, որ ձեր խոնավացնող կրեմը ընդհանրեն ճիշտ չի ընտրված ձեր մաշկի համար։ Խոնավացնող կրեմը, երեխեք ջան, պետք է ընտրել մաշկի տիպին համապատասխան, հա, այսինքն անպայման դրան ուշադրություն դարձեք, չորա ձեր մաշկը կամ չգիտեմ ժամանակավոր չորություն, ընդհանրապես ձեր մաշկը չորա, թե այս պահին է ուղղակի չորությունը շատ։ Եվ ի դեպ, երեխեք, այստեղ ձեռքի տակ չունեմ, բայց նախորդ անգամ ցույց տվեցի Oxology spray, այն ջան, եթե ունես մի հատ ցույց տուր, սպրեյն է կարող եք օգտագործել իմ համար, ինք ուղղակի թերթություն, հա, որովհետեւ հա ես ունեմ ուղղակի հերոյա, չգնամ վերեմ Oxology spray եւս, ինքը սպրեյ է, հատկապես այն շրջանում, երբ որ թեկուս կրեմը հատկապես յուղոտ մաշկ ունեցողները կհասկանան, հա, որ մեկ-մեկ շատ շոքերին ուղղակի հաճելի չի, հա, ինչ որ կրեմ քսելը, բայց մաշկը խոնավության կարիք ունի, պետք է խոնավացնել, այստեղ մեզ օգնության է գալիս արդեն Oxology spray-ը, որը ընդհանրապես ջրային հիմքով սպրեյ է, ի դեպ Novaftem-ով,
որը խորապես խոնավացնում է մեր մաշկը։ Ձեր հարցի պատասխան ես թվում է ես տվեցի, հա, ըստ երևույթին ձեր կրեմը ճիշտ չի ընտրված կամ ձեր դեմքի խնամքի միջոցները, նույն երեխեք լվացվելու գելն էլ, տոնիկն էլ, պետք է ընտրել ձեր մաշկին և ձեր տարիքին համապատասխան, հաշվի առնելով որոշակի առանձնահատկություններ։ Եթե կուզեք, հետո առանձին գրեք ինձ կամ Էմմային, մենք ձեզ համար առանձին խորհրդատվություն մեծ սիրով կանենք, որովհետև ընթացքում մեզ մոտ հարցեր են առաջանում, լավ կլինի։ Այսպես հարցի պատասխանում եմ։ Ես եմ շնորհակալ հարցի համար։ Ես երևի գնամ, արդեն չորացավ կպավ դեմքի չի երևում։ Ես գնամ լվացնեմ, Էմմի ջան, դու մասկանտիր, մեհմասկան շատ ունենք, երեք գույներն էլ ունենք, չնայած տարբերություն չկա, ընդհանրապես գույների մեջ, հա, սևներ ունենք, ոսկեգույնը, բրոնզը, ու շատ իրանք խոնավեցնող են, այնքան զգացողություններն էլ շատ հաճելի է, ճիշտ է, ես կուզեի մեր օքսի երրորդ շագ ունենայի մոտս, բայց ափսոս, որ չունեմ, էլ եմ ասում, առանց իրա մնացածը ոնց որ կիսատ լինի, ես մի քանի ամիս է արդեն սա օգտագործում եմ ու չի վերջանում, այսքան օգտագործելուց հետո ոսկեգույն կդառնամ, սա էլ կթողենք մոտ մի 10 րոպե, հետո վերջում լվացվելուց հետո նոր ավելի խոնավեցնող միջոց կրեմներ, որը ես օգտագործում եմ մեր բոտանիկայի շարքի խոնավեցնողը, գիշերայիններ, ցերեկայիններ, շատ լավն է, բայց օքսինն եմ ուզում, որովհետև արդեն նրան եմ սովոր, զգացի, որ նա էր իմը, իմ մաշկին նա էր ավելի շատ գնում, սրանք էլ են լավը, սրանք գնային առումով են լավը, բոլորին հասանելի, շատ հաճելի է միայն գիշերային իմ համար, ցերեկայինը թե չեմ զգում, չգիտեմ ինչից է, 30 պլյուսն եմ վերցրել ինձ համար, կա տարիքային, հենց բոլորին հարմար տարիքային կա 45 պլյուս, 50 պլյուս, 60 պլյուս, բոլորն էլ կարող են օգտվել, բայց ես մեր օքսիին եմ կարոտել, օքսիկարբոքսի մեր այդ շարքի խոնավեցնողը, որը հիմա ես եթե տեսնեմ կա, կպատվիրեմ, ձեզ հետ են կգիսվեմ։ Ճիշտ ասած, այս վերջերս ավելի շատ եմ սկսել օգտագործել։ Չհասկացա, Արևիկ ջան։ Հա, դու մեր Արևիկն ես, նվերը մեր կողմից է քեզ հասել, այդպես եմ հիշում, ճիշտ եմ հիշում։ Մոր քույրս էլ միասավ մեզ, իմ մորաքույրը, պարտադիր, հետևում է ինձ։ Լավ, հիշեցի, ինչ լավ Արևիկ ջան, բախտավոր ես։ Հիմա ես սա կսեմ, ոսկեգույն կդառնամ, այնքան հաճելի զգացողությունը, թարմություն, այնպես քիչ գույնս փոխեցի, ես սա կսեմ, ինչեր մեր մանուշակը կգա։ Այսպես չվախենակ։ Արդեն վերջանում եմ, մեկ անգամ էլ օգտագործելուց հետո ես իրան կվերջացնեմ, այսպես ամբողջությամբ կսեմ։ Իհարկե խնամքը հենց այս հատվածում էլ կարելի անել, վզի հատվածում, բայց քանի որ լվացվել է մի փոքր խնդիր, որովհետև այս պահին ես չեմ կարող գնալ ու այս հատվածում լվացվելու խնդիր կա, որովհետև այս պահին չեմ կարա, պետք է լողանանք, որ ամբողջությամբ անցնի։ Ոչինչ, եթերից հետո, երբ որ այդ հատվածն էլ կանենք, ինքը դժվար է էլի մի փոքր մաքրվում,
անթադ ջուր է ուզում ենք, ենենցա, որ այդպես իսմիջ ձևի չենք են։ Մաքրում, իրոն, այկար, դեր պարմացան։ Վերջեցի, վերեցի, որ ձեզ ստամ իմ կյանքի սիրուն, այս լասյոննա գիշերային, որի մասին պատմում էի, գլիկոլիկներով, եթե ինչ-որ բան գասի ձեզ, գիշերային վերականգնող լասյոն, իրա կրեմի հետ։ Ես ինչ եք խոսել, երկու էջիցի լինեք նվերներ։ Հա, արևիկը ոնց որ մեզանից նվերներ ա ստացել, ոնց որ ես հա, այն մրցույթի ժամանակ էր, համինձանից ա երևի նվեր ստացել, քեզանից էր, ոնց որ հասկացա։ Հա, մատանին, երևի մատանին, ես մատանի երևի։ Ինչ լավ ա, ասեմ բախտավոր ես, համինձանից ամանուշակից ու մրցույթներին հենց դու ես շահել։ Այս էլ երեխեք են օքսոլոգիի սպրեյն այն շատ սիրելի, 0256 կոդին կհետաքրքրի։ Իդե պիրանով մենակ դեմքը չեմ խոնավացնում, մարմինս, մազերը, գիտեմ, մազերը հատկապես է շոքին, այս սրակոդն էլ ասեմ 12-14, հոտի համար գժվում եմ, էֆեկտի համար էլ չասեմ, այս իրան չնայած երեխեք գիտեք, դա աղջիկն ուզում են միանալ, մի րոպե միացնեմ, իրանք պետք է օգտագործել, ինչ են ասում, կուրսերով, մշտապես օգտագործել չի կարող, այս մեկը կվերջանա, նույնիսկ ամենանուրբ մաշկի համար ինքը լինում է, ես էլ ոսկևորվեմ քեզ նման, անեմ իմ, որ մասով սկսեցի, երևի այս մասն ամենահավանաբար է, այս ամենալավը սա է, կողմիներ, սա ուղղակի մասաժներ անում, ոնց հասկացա, լվացվելու համար են նախատեսված, որ բան չանես, չալարես, հա, շատ հավես է, մասաժ անում, լվացվելու ընթացքում, թե պենկա բան կսում ես, ու շատ հավես նախ տարածում է, հետո էլ մասաժն է էֆեկտ է տալիս, երեխեք մասաժներն էլ, մերսումներն էլ շատ կարևոր են դեմքի համար, մի ալարեք, հատկապես լվացվելուց, մի երկու րոպե ավել ձեր դեմքը պրտեք, ձեր դեմքը շատ շնորհակալ կլինի դրա համար, նույնիսկ հատուկ տեխնիկաներ կան մերսման, որոնք օգնում են երկարացնել մաշկի թարմ և գեղեցիկ տեսքը, այնպես որ, այսօր հնարավոր է, լրիվ հնարավոր է երկարացնել մաշկի գեղեցիկ և թարմ տեսքը առանց ավելորդ ներարկումների և շատ մեծ ջանքեր, իհարկե ջանքեր պետք չեն, չասենք ու ընդհանրապես պետք չեն, չկա տենց կախարդական բան, որ կսես ու ամեն ինչ կփոխարեն անի, մի քիչ պետք է ուղղակի հետևողականություն, ցանկություն, ավելի թարմ ու գեղեցիկ տեսք ունենալու և համապատասխան միջոցներ ու ճիշտ հերթականություն։ Մորաքույրս ամիացել, մեր ամենա ուժեղ հետևողներից մեկն է, երբ որ բարև ձեզ, Մորաքույր ջան, բարև ձեզ, ուրախ ենք, որ միացել եք մեզ, հետևում ա մեզ, հենց զանգարեց, ասեցի, որ ուղղենք, շուտ անջատեց, հիմա էլ մեզ հետևում ա։ Հոտը շատ լավնա չէ, ինչ կասես, սրա հոտի համար ուղղակի խենթանում եմ, հետո որ լվացում ես, ինչքան երկար ու հավես մնում ա դեմքի վրա, ոնց որ այլ մոլորակային լինենք, ինչքան սիրում, սիրուն այլ մոլորակայիններ ենք։ Իրա երկու գույններ կա, կար մեկը արծաթագույն, ի՞նչ ինչ գույններ։ Սևը կարծեմ, արծաթագույն, սևի։ Մեկը արծաթ էր, բայց մեկը վարդագույն էր, երրորդ գույնը։ Բայց իրանց մեջ տարբերություն չկա, որովհետև ես արծաթագույնն եմ օգտագործել, տարբերություն չկա, ուղղակի գույների մեջ էր։ Ես չես էլ ասում։ Այսենց, որ պարտաճանաչ եթերները անենք, մասկաները կօգտագործեմ, կպրծում եմ։ Ես ես մի տարի արել եմ։ Մասկաների չբացի, մեր սկրակոտ արևներին էլ վերցրել եմ մեր արվապաշտպանը, բայց ես անգամ ես վերցրեցի 30 պլյուսը, քանի որ 50 պլյուսը, 50 SPF-ը չկար, բայց ինձ անհրաժեշտ էր, բայց ինձ հիմա ոնց հասկանում եմ, 50-ն ա պետք, սա ինձ ոչինչով չի օգնում,
Մեզ մոտ շատ ուժեղ արևը, ինձ այնպես չի օգնում։ Ես էլ չեմ սիրում զագար ընդունել։ Ես այն մարդկանց համար, ովքեր թեթևի մեջ ուզեն, չէ, պետք է արևը, հետո մաշկը պետք է պաշտպանել արևից։ Ես ձեզ ասում եմ, բայց ես չեմ պաշտպանում, որտեղ արևը պաշտպանները ես դեմքիս վրա չեմ կարողանում տանել, բայց պետք է, եթե կարողանում եք այդպիսի, հա, իր այդ բանից դուրս չի գալիմ, շատ շատ յուղոտացնում է մաշկը։ Հա, դա իհարկե ինձ բացատրեցին, որ դա հոգեբանական բարդույթ է, այսպես ասած, բայց միևնույնն է, ես ինձ լավ չեմ զգում, ես կոմֆորտ եմ ապրում, ու դրա համար նախ աշխատում եմ արևի տակ չգտնվել առաջին հերթին, հետո էլ չեմ օգտագործում, բայց անպայման օգտագործեք, որտեղ ֆոտոծերացումներ ինքը այդ ուտրամանուշակագույն ճառագայթը իրանք շատ հարագացնում են ծերացումը մաշկի։ Այս վերջերս մի հատ նկար հանդիպեց, որ հիշեմ կտեղադրեմ մեկնաբանություններում, ուրեմն մի տղամարդու նկար էին հրապարակել, որը ֆոտոծերացման շատ, այսպես ասած, լավ վառ օրինակ է, ուրեմն տվյալ տղամարդը տաքսի էր վարում ու մշտապես դեմքի մի հատվածը եղել էր արևի տակ, հա, այսինքն մշտապես արև էր եղել, իսկ այս մի հատվածը պարզա որ հով էր եղել ու անհավասարաչափ իր մաշկը ծերացել էր, հա, այն մասը, որը որ արևի տակ էր եղել, այսինքն այդ ուտրամանուշակագույն ճառագայթն էր ազդեցության տակ, ինքը այս մի հատվածից երևի մի 20 տարի ավելի մեծ էր երևում, հա, դա լավագույն բառապատվությունն է, թե ինչպես արևի ոչ ճառագայթները կարան արագացնեն ձեր մաշկի ծերացումը, այնպես որ եթե ինչ-ինչ պատճառներով ստիպած եք արևի տակ երկար գտնվել, անպայման օգտագործեք։ Ես խուսափում եմ եւ հիմնականում օգտվում եմ, տեսնեմ այստեղա կրեմս, այնպիսի բաներ են վերցնում, ցեց կրեմներ են վերցնում, որոնց մեջ SPF կա, ճիշտ է, քիչ քանակությամբ 15-ից մինչեւ 30, բայց SPF իրանց մեջ անպայման ունեն, այսինքն արևապաշտպան այդ ֆակտորը էլի կա, բայց որպես այդպիսին, որպեսզի ես կսեմ դա ու հետո չեմ դիմանում, մի քանի անգամ փորձել եմ ինքսին այսպես ասած հաղթահարելով կսել ու համոզել եմ, որ դա պետք է քեզ մանուշակ ջան, բայց մեկը մանուշակը չհամոզվեց, որտեղ ահա որ ինձ բաթ եմ զգում, պարզա որ դիսկոմֆորտը ապրում ես, հարմար չի, արդեն ամեն ինչ վրա անդրադառնում, հա, եւ տրամադրության եւ մնացածի։ Ես որոշեցի հրաժարվել իրանից, բայց ձեզ խորհուրդ եմ տալիս, եթե ելեմ ասում եմ դիսկոմֆորտը չեք ապրում, ինքը պարտադիր է, անպայման կսեք։ Սկսելուց հետո օգտագործում եմ մեր տոնային այդ քսուկները, տանալները, ինքը դեմքս ոնց որ վիդեոների մեջ տեսնեք կամ նկարներին, ինքը ոնց որ փայլ լինի։ Չէ, ես դիսկոմֆորտ չեմ ապրում, որտեղ ինձ այդ այն ռեսիստանտը դա հոգեբանական է, ես կարծում եմ, թե դա կրեմից է, բայց ասեմ, որ դա հոգեբանական ինչ որ խնդիր է, բայց ամեն դեպքում տեսեք, օրինակ ես ցեց կրեմը իմ ամենասիրելին, որի մասին ես չեմ հոգնում, ես դրանից եմ ուզում օգտագործել, անպայման 15-ից 15-ը ծածր հաշվառելով եմ փաստով, ես այդքան շատ չեմ լինում արևի տակ, գոնե փորձում եմ չլինել։ Երևի թե ինչ որ իմաստով դա ինձ, այսպես ասած, հանգստացնում է, որ ես արևից ինչ որ իմաստով պաշտպանված եմ, ճիշտ է, 30-50 չի, ճիշտ է, մաշկես գույնը բացա, բայց ես մի հատ ոնց որ լվացվեմ, նա ոնց որ ժամանակն է, հա, իմը շատ տևեց, մի վարկեմ տևեց, լվացվեմ, թարի լվացվի արի, լվացվեմ, արդեն կխոնավեցնենք մաշկը անպայման, ես նաև կօգտագործեմ իմ այս կոլագենային սերումը, շիճուկը, որը երեխեք շատ եմ հավանում, ընդհանրապես 1-2 օգտագործումից հետո շատ լավ էֆեկտ տվեց, կոլագենը գիտեք, որ մեր մաշկի, սիրուն մաշկի ամենակարևոր բաղադրիչներից մեկն է կոլագենը, էլաստանը, ի դեպ մոռացա ասել, որ օքսիկարբոքսին նաև այդ պրոցեդուրան ընդհանուր նպաստում է կոլագենի եւ էլաստանի, մեր բնական կոլագենի եւ էլաստանի վերարտադրմանը, տարիքի հետ իհարկե իրանց արտադրությունը ավելի փոքրանում է, բայց նմանատիպ պրոցեդուրաները, այսպես ասած, խթանիչ հանգամանք են հանդիսանում, այս կոլագենը շիճուկի դեսկովա, որը քսում եմ ամիջապես կրեմից առաջ, քսում եմ իրան, ինքը իհարկե չի խոնավեցնում, բայց այսպես շատ կարմիածացնում է մաշկի մեջ, ու հետո արդեն կրեմը, ընտիր էֆեկտ է տալիս, նույնիսկ մեկ օգտագործումից հետո ես հաջորդ առավոտյան այդպիսի բաները երեկոյան եմ օգտագործում, ես եմ փորձել երեկոյան օգտագործել, շատ լավ էֆեկտ է տալիս կրեմս էլ, արդեն տեսեք ինչ օրնան է, մեր սիրելի հիալուրոնկան 28-17 կոդը,
ես երևի այս անգամ էլի կկրկնեմ նորից Իրանից կվերցնեմ։ Հիալուրոնատ թվով այնքնել էլի շատ կարևոր բաղադրիչ մեր մաշկի լավ տեսքի համար, իդեպ շատ ցածր մոլեկուլյար։ Եթե չգիտեք տարբերությունը, ասեմ, որ կա բարձր մոլեկուլյար եւ ցածր մոլեկուլյար։ Հիալուրոնատ թթու, մի քիչ դժվար եմ արտաբերում այդ բառը, իր ցածրի առավելությունը այն է, որ ինչքան ցածր է այդ մոլեկուլյար զանգված, այնքան ինքը ավելի խորշ շերտեր է թափարցում ու ավելի լավ էֆեկտ է տալիս։ Այնպես որ դա նկատի ունեցեք, իր մեջ նաեւ կարծեմ, ահա, նովավտեմ կա, որը այսպես ասած որպես տրանսպորտի միջոց է ծառայում, այսինքն ինքը կարողանում է տվյալ լավ պրեպարատները, որոնք կան իր մեջ, իսկ իր մեջ կա կալցիում եւ կա երկու, հասցնում է խմաշկի ավելի խորը շերտեր, ի դեպ կա երկուսը նաեւ, եթե ունեք կապիլյարներ երևացող, իրանց համար է շատ լավ, շատ նպաստում է, որ իրանք ավելի քչանան։ Ես այս քիթիկի հատվածում այստեղներս ունեմ, եւ պատճառներից մեկն է, որ ես իրան ընտրել եմ, հենց դա է։ Ի դեպ, եթե կան այստեղ հին օգտվողներ, մեր պրոլիքսիրին շատ նման է ինքը, իր թեթևությամբ, շատ ավելի լավացված տարբերակով։ Ես էլ պատմեցի, բան չթողեցի։ Էմ ջան, դու ինչ կրեմ ես սկսելու, ուրքո կրեմը ցույց տու պատմի։ Հիմա խոնավեցնողը, ոսանկայի շարքից եմ ընտրել, բայց ասում եմ, էլի եմ ասում, կարոտել եմ մեր օքսիլոգի շարքինը շատ եմ կարոտել առանձին։ Այո, բոտանիկան էլ, երեք հետ մի հատ sense մի բան ասեմ, պարադոքս է, դու մտի ասեք։ Բայց ես արդեն համոզվեցի, որ ինը նա է։ Գիշերային շատ եմ սիրում, տեսեք, որ շատ անհատական է, հա, այսինքն դուք պիտի զգաք, կարող են կրեմները շատ տարբեր լինել, տարբեր գներ լինել, բազմազան տեսակներ այնքան շատ է, որ ինքներս ընտրում ենք։ Ուղղակի կրեմը շամպունի նման է, պիտի զգաք, որ նա ձերը, հա, պիտի գտնեք ձերը։ Թվում է, թե իրանք էժան են, այսպես ասած մտածում ենք, հա, տարբերակով, որ ամենամեր էժան կրեմներն են, բայց շատ լավն են։ Ես 340 պլյուսը ես այսին վիդեոն, որ հրապարակեմ, ֆերչապես կտեսնեք։ 40 պլյուսի տեխնիկներ օգտագործել եմ, չնայած 40 չկան, բայց դա եմ վերցել, էլ շատ լավն էր։ Ես թռնեմ լվացնեմ, Էմ ջան, դու մի քիչ խոսի մաշկի խոնավեցման մասին, պատմի, թե ինչքան կարևոր է դա, հատկապես 20-ից հետո։ Անպայման, ես ինքս վրսուկ չասեմ, ես 20 տարեկանում ոչ մի ինչ որ խնամքի միջոցներ, ոնց որ հիմա մնացած մարդիկ, որ ես իրենց հենց իհարկե այդ է պատճառը, որ խորհուրդ եմ տալի, ես ինքս չեմ օգտագործել, այ եթե այդ ժամանակին օգտագործած նեի, մաշկս այսպիսի կոպիտ չէր լինի, ինքը նոր այստեղ հայտնվելուց հետո իհարկե, որ սուտ չխոսեմ, ես այստեղ հայտնվելուց հետո խնամքի միջոցները մեր, երբ որ տեսա արդյունքը մանուշակի եւ իր օգտագործման այդ եղանակները, իհարկե ճիշտ խորհրդատվությունը, հիմա էլ ոնց որ ես կարողանում եմ այդ մեր պրոդուկտը վերցնելով, կարդալով կամ առանց կարդալու, հենց անհատական ես իմ վրա փորձ ասեմ, այդ ամեն ինչը օգտագործելով կարողանում եմ ճիշտ ձևով խորհուրդ տալ մարդկանց։ Շատ սիրում եմ հիմա, բայց այն ժամանակ, որ փորձացնեի 20 տարեկանից, երբ որ ինձ ճիշտ խորհուրդ տային, երբ որ ինձ կողքս լիներ այնպիսի մեկը, որ ասեր 20 տարեկանում կարելի է եւ խնամել, չնայած այդ տարիներին դժվար թե։ Այն ժամանակ քիչ էին օգտագործողները, քիչ էին խնամքով զբաղվողները, հիմա ամեն ինչ շատացել է, ես մի փոքր թեթևացա, հանգստացավ ամբողջ դեմքս, այս գիշերայինը շատ եմ սիրում, հանգստացնող այնքը շատ։ Չէ, էստո։ Ցերեկայինը դեռ 1-2 անգամ եմ օգտագործել, ես նաև օգտագործում եմ SPF 15-ը, отбеливающий крем для лица, սպիտակեցնող ինքը, եւ այդ դեմքի լաքաները վերացնող, այլ եմ ասում, երբ որ կա ներսում խնդիր, հաստատ սա չի օգնի։ Ինձ այնից մի քանի հոգի վերցրել էին, որից մեկը շատ հարազատ մարդ էր, մեկը ուղղակի ծանոթ էր, վերցրել էր, ես երբ որ իմ հարազատին կարողացա ստիպելով, որովհետեւ ինքը ինն էր, իմ հարազատն էր, ես իրան ուղորդեցի, որ առաջինը մեր ալոե վերաները օգտագործի, ինքը հեղուկ է, հեղուկի տեսքով, այսպես կարող է երկու ֆլակոնչիկ օգտագործել ու 4 ամիս դաթար տալ, որովհետև ինքը երկու հենց այսպիսի ամանները բավականա ամբողջ 4 ամսվա մեջ ինքը գործողությունը կատարում է։
Ու այդ ժամանակ երբ որ կմաքրվի ձեր աղիներում այդ շլակները կմաքրվի թունավոր ինչ որ լիքը կուտակված այդպիսի ահավոր վատ բաներից, իսկ սա օգտագործելուց հետո իրար հետ համատեղ արդեն արդյունքը կերևա, ոնց որ հիմա օգտագործեն ասեն 10-15 օրից, վայ գիտես ոչինչ չփոխվեց, ոչինչ բան չարեց, դրան ժամանակ է հարկավոր, ժողովուրդ ջան, ժամանակի ընթացքում ինքը պետք է օգտագործեք, որ ու ճիշտ օգտագործեք, ճիշտ խորհուրդը ստանալուց հետո ճիշտ ձևով օգտագործեք, միայն վերցնել կրեմն ու օգտագործել ճիշտ չի հաստատ. Ես ինքս սա էլ եմ օգտագործում դուրս գալուց, երբ որ ես գնում եմ խանութ կամ ինչ որտեղ, որովհետև էլի ինքը չի թողում, որպեսզի արվա պաշտպանի նման պաշտպանում է ինքը, մեր շատ հաճելի ձևով պաշտպանում է ու կարող եմ ես այդ տոնային կսուտ չքսել, երբ որ սա օգտագործում եմ, բայց չէ, ես մի հատ էլ տոնային եմ կսում, իրան որպես խոնավեցնող եմ համարում, օրը 2-3 անգամ, ինչքան որ հնարավոր է, առանց մոռանալու, հա, իդեպ դա էլ ասեմ, եթե օգտագործում եք այդ բլակաները, պեպեները, կան չէ, մարդիկ, որոնց դեմքին այսպես ինչ-որ մի շրջան լինում է, որ բոլորի մոտ այս լականեր ալինում, ոչ թե պեպեներ, այլ ամբողջությամբ սևանում է, ինչ-որ կարճնվյանում է, իրանց ավելի շուտ կոգնի, քան այդ պեպեները ինքը բացանում է, իսկ այդ լակաները հայտնված մարդկանց մոտ ավելի շուտ ինքը օգնում է։ Մեր Արմինե քուրիկինը ահագին փոփոխություն կա վերցնելուց հետո։ Շատ լավ, նա իրան շատ գովում է, ես ինքը չեմ օգտագործել, բայց իրա մասին լավ բաներ եմ լսել։ Ես հաջորդը պատճեր եմ։ Այո, այո, ինձ սիրելի պատճերը։ Մի նախանձացրու, ես չունեմ դեռ։ Նախանձացնում եմ, ինչի չունես, ինքը շատ լավ բան է, բաբշի իրան գիտեք, սառնարանում պահեք, նենց հավես է, հիմա ես սառնարան չէի պահեք, ինչն ասած, բայց ոչինչ։ Ես շրթունքներին եմ օգտագործել, ես պատկերացնեմ աչքերին ինչ կլինի։ Շատ լավ, նայեմ, հատկապես իրանց գիտես, երբ հավես, առավոտներն է հավես օգտագործել, հիմա ուղղակի այնքան որ դնում եմ, բայց առավոտները մի ուրիշ է, որ աչքերի չի բացվում ու պետք է արագ է պրոցեսն արագացնել, հա, աչքերը բացվելու, սնուցել, որ ասենք մի քիչ լուրացա լինում, լավ քնած չես լինում, ինք շատ արա։ Բարի բացինի։ Վերջ է եկավ։ Իդե պերեխ եք, ես պատչերը ճիշտ աչքերի համար եմ, բայց կարող եք տարբեր տեղերում կպցնել, կարող եք այս հատվածներում, կարող եք այս տեղ, ես նաև այս միջոնքային հատվածում եմ սիրում կպցնել։ Ոչինչ, որ ես շպարվեմ։ Եթե դու շպարվի, ես սա կանեմ, դու էլ դա կանեմ, ես չեմ շպարվելու, իմ պլաններ մեջ չեմ շպարվել։ Իմ տոնայից, բայց ես սա կօգտագործեմ, ինքը մատվի էֆեկտ ունի, հենց յուղով չի երևում։ Հա, ես եմ սիրում եմ պահանջարկն էլ աշխատել, շատ շատ ինքը թեի ծառի յուղ ունի իր մեջ, հատկապես նրանք ովքեր յուղոտ մաշկուն են, այսինքն ցենտր նստում է, շատ լավ է նստում, դարձեք անպայման, գույնը սենց մուք երևում է, երբ որ հանում եք, բայց ինքը շատ լավ նստում է մաշկին, օրինակ իմը Էլմիրան էր վերցրել մեր աղջիկներից, ով հենց այսպես նայելու, նույնիսկ չէր կսել կարծեմ, ասես մուք այն մաշկին ու տվեց ինձ, ասի դու ես կգցեմ, քեզ մուքը ինձ լավ կլինի։ Ու տենց էլ եղավ, կսեցի ճիշտ մուք թվում էր, բայց մաշկիտ ենք շատ սիրում ակուրատի նստում է։ Երեխեք, մեր ես պարչերը այսուր շարքից են, նրանց համար, ովքեր առաջին անգամ են իրան տեսնում, մեհրաշք, ինչպես ասում են, ջրի մուռներով, էլ ինչ լավ բաներ կա, հեսա կասեմ է ջրի մուռի անունը, որ գտնեմ կասեմ, մի խոսքով հավատացեք, լավ ջրիմուռներ են իր մեջ, շատ լավ սաստավ ունի, ու ընդհանրապես մեր կորեական այս ուշակը, մեհրաշք, մեհրաշք, այս կրեմս էլ էր, եթե զգացիք, տեսեք, էլի էր շարքից է, իր հիդրոֆիլային յուղը մի հատ կյանք է, իդեպ վերջացել է, հետա պիտի պատվիրեմ, մեկ էլ ինչ է ուզում ասել, ասեցի ասեմ, մենտեղ լվացվի չշեցի, ասի ասեմ չմորանամ, շուտով երեխեք նրանք, ովքեր որ ապրում են Արտաշատում և երևանցիների համար երևի դա շատ արդիական կլինի, մենք ունենանք նաև նման հանդիպումներ, մաստեր կլասի տեսքով, որտեղ դուք կարող եք գալ, շփվել մեզ հետ և նաև օգտագործել
փորձել մեր միջոցները։ Ինչպես որ ում որ գայտակրի կարող է գրաֆիկին գրել անձնական նամակով ծանոթացնենք եւ Արտաշատում եւ Երևանում թե երբ լինելու հանդիպումները։ Լինելու է մաշկի առայժմ մաշկի թեմաներով, հետո արդեն մաշկի խնամքի միջոցների թեմաներով ճիշտ արտահայտենք, հետո արդեն ուրիշ թեմաներով, այնպես որ հետեւեք նորություններին, խմբում կտեղադրենք։ Ես էլ կդառնամ մեկ օրով Արտաշատցի։ Արմավեցին Արտաշատցի։ Համեցիր, այնպես որ ովքեր հետաքրքրված են կարող են գրել գրաֆիկին կծանոթացնեն կամ անհատական գրաֆիկ կկազմեն։ Եթե մի քանի հոգուց ավելին եք, հա, կարող են անհատական հանդիպումներ անցկացնել, կտեսնեք, կշփվեք, նաև եք ընդհատում ձեզ խորհուրդներ կտանք մաշկի խնամքի հետ կապած, եթե կուզենաք իհարկե ձեր մաշկին հարմար խնամքի միջոցներ կառաջարկենք։ Մի խոսքով հետաքրքիր կլինի։ Դեթեին ու քաղցրնել բնականաբար անպակաս։ Էլ ավելի կքաղցրացնեն ու կհետաքրքրացնեն մեր հանդիպումը եւ մեր գեղեցկանալու process-ը։ Եկեցի մի քիչ մնալ ես դինեմ։ Երեխա գիտե փորձել է, ինչու մեկը նկատելա, բայց գույները մի օր մտնեմ։ Գույները շատ ունիքեր։ Իմ համար շատ մի քանի գույն կա, բայց շատ էժաներ եկել է կատալոգին, անպայման վերցրեք, մի մտածեք, ես 3-4 հատ ունեմ, հիմա ուղղակի ստեղ չդեկորատիվ կա, չեմ կարող ցույց տալ, բայց հավատացեք խոսքիս, շատ լավ գնով ա եկել, այնպես որ անպայման փորձեք, ինքը շատ լավ երկար մնում է, հեսա թող եմանքսիդ, նաև տեսնեք շրթունքների վրա ինչքան գեղեցիկ է, ես չեմ քսի, կարևոր հետո պիտի գնամ հաց ուտեմ, հետ չպետք չի ինձ դա։ Էմա, դու ինչ ես անելի, որ սենց սիրում կսում ես, տեղ ես գնում աչքիս։ Մարնիկ պիկենսկում պեկա գնա, տեսնեմ ամուսինս կգա, եվ Մարնիկ պիկենսը կայցել են։ Այդ 2390 դրամ կատալոգային արժեքը, որ իրա համար շատ լավ է, որովհետև ներքին գինը նույնիսկ եսքան չի դինում, այնպես որ հեսա տեսնեմ, մեն որ ես նայեցի գույների պակաս կար, չէ, գույները կային, սևաներ չեմ մտագործի։ Հաստատ արդեն մի քանի գույն չի, ես կպահեմ իրան մի փոքր, ասենց ասեմ, աշունը, որտեղ ինքը շատ յարկի է, ինձ ճչանա։ Իսկ էսի շատ հանա։ Սյո, արդեն ինքը։ Երեխեք, ինքը շատ լավ չորանում ու երկար մնում է շրթունքների, ես ինքս հայտի շրթներ ուտող եմ, իմ նման ուտող երևի չկա, ուզում եմ երևի միջով շրթունքների ձևից, հա, 3 րոպե հետո արդեն չկա պամադան, տեսեք էս վառ զրանգույնը, ինքը շատ մուկ բանա, ասես ծուստամ, ոչ։ Ամենավերջինը նորը սա է, երևում է գույնը։ Ոնց որ մանուշակ, այս գույնն է, հա։ Կոդա։ Չէ, դրանից էլ ունեմ, չէ, դրանից էլ ունեմ, այս դեյնի չի, այսի բանը։ Այսի բորդոյ աշար մուկ, շատ շատ սիրուն ան, այնց շատ հավես ան ստում շրթունքների վրա, բայց հիմա չեմ քսի հաս։ 48-77 իմի կոդը։ Հա, իմ ուրիշը լավ պահեցի արդեն, բայց դրանից էլ ես էլ ունեմ, արդեն վերջացել է համարյա, բայց երեխեք, գիտեք, այն օրը վիդեոն էի նայում, վիդեոն 2 տարի առաջ եմ նկարել, 2 տարի առաջ է փաստորեն շարքը դուրս եկել, ու 2 տարի է ես այս խեղճին տանջամահ եմ անում, ինքը նոր-նոր բրծնում է։ Պրիտոմ ասեմ, եթե ամենաշատ օգտագործվող իմ պամադան ա եղել, ես վերջում զապասը բացեցի, հենց մի քիչ զապաստ եմ քրկրում, так что բավականին երկար էլ ծառայում, այսինքն նույնիսկ 2300 դրամ այսպես իրա համար շատ, ես կա չունեմ եկել գնել, մոտ մի ամիս կլինի, որ իրան գնել եմ, ու ամեն օր, ամեն ասոր ես սիրում եմ տանը, թե տանը լինեմ, առուրյա գործերով, բայց անպայման ես օգտագործում եմ, որտեղ ինքը չմաքրվող, իհարկե ինքը քիմիական չի, բայց ինքը չի մաքրվում, ամբողջ օր էսպես մնում, այնքան սիրուն է։ Ու հետո ինչն ամենակարևորն է, այդ մատավիների պաբոչկեն, հա, որ չորացնում, ինքը չի չորացնում բաբշե։ Բաբշե ոչ մի ինչ, հա, ես հիշում եմ խանութից, որ գնել էի, այն ժամանակ, երբ որ ես Սպաբերնիկում չէի, ինքը ասենց փոշիանման չորանում էր ամբողջությամբ, ասենց շրթունքների վրա, ինքը անընդհատ։ Հավաքում էր։ Այդպես մեր հունքերի սանրիկն ասեմ, սա էլ եմ օգտագործում, իհարկե կարիքը չեմ ունեցել, ես մի ընթացքը հոնքերս լրիվ ավիրեց ինքս, ես շատ սիրուն հոնքերնի, դրա պատճառով հիմա օգտագործում եմ սա, մինչև կվերականգնվի իմ հոնքերը, գա տեղը, բայց շատ լավն է, սա էլ եմ շատ սիրում, ինքը լցնող է ու ընդհանրապես չի երևում, անուշակ։ Հա, շատ նոր փանստում, ես նույնի բան ունեմ, ես ասած կտամ։
մազմզուկները լցնում, հենց քո հոնքերի գույնի ու կա տարբեր գույները, ամեն մարդ թողնի իրան համապատասխան գույնը։ Ու շատ լավ ունի մանիքապես չլանում, իմը տուշան նմանն է, ես իմ կոլագենային շիճուկը կսեցի, թողլամ ներծծվի, մինչև մյուսը կսեմ, ինչն է իրտուկ տարիս, հա, ուսա չիշտամ։ Ենես չի որ չունեմ էր դեկորացի, ուղղակի չեմ սիրում, հատկոպես է շոքին, տեսեք ես ասնասկուր, հետո կասես, ասիկ կարել չէ, չէ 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 բաթա դուրս չկա քնդա։ Տեսեք այս այսպես փոքրի գլխիկով բանա։ Հա, դա էլ սիրեց, մեր աղջիկներից մեկը պատվիրել է։ Դա էլ է շատ մանրակը կտորեն ստանրում է, հետո շատ լավ մնում է, ուղղակի պետք չի շատ բան անել, առաջ անգամ օգտագործել, ես լողոզեցի մեր մասը, ես վիդեո ունեմ, բայց իրան պետք է հետո հասկացա ոնց պետք է ասել, պետք է շատ նուրբ ու թեթև, ինքը անմիջապես ասեմ, որ չորանում է, չի լողոզում, ինքը էլ չի մաքրվում, շատ բնական տեսք է տալի, ում կհետաքրքրի կոդը 5377, էլի շատ լավն է, հավես բանը։ Սրա կոդն էլ ասեմ, սա էլ մաքրելի է եկել, արդեն 2-3 կատալոգ է, շատ մաքրելի եկել է։ Այդ շատ լավն է, այդ է նաև, որ հայտնի վիդեո ունի, որ ձեռքի վրա նկարում են, հետո ջրով մաքրում։ Ոնց որ հենց հոնքեր լինի, ինքը հենց այդպես հոնքեր ա լցնում, ինքը գտնես տեղազգի վես ավելի կոդը ասեմ, չկորի, կոդը այստեղ է, ուր կորա, 5397, մազմզուկներ այնքը լցնում էսպես։ Շատ բան վիդեոներ էսպես տպավորիչ, որ գտնես անպայման տեղադրի։ Ես էլ կարող եմ անել հենց հիմա, ուղղակի չգիտեմ, լավ գերեվա թե չէ։ Դրա համար եմ ասում։ Էսպես նստեմ, հա, որ ձեռքի վրա ինքը շատ չի մաքրվում էլ, որ ջնջեմ նորից։ Չգիտեմ, երևում է, Մանուշակ։ Այո, ունքերը, ձեռքի ունքերը երևում են։ Այս միատել ես կողմում անե։ Այսպես մազմզուկներ ալեցնում ու ոչ մի տարբերություն։ Ինքը շատ սիրուն է։ Հետո վիդեո կնկարես, նենց ավելին ագլիադն, դիմային կամերան այդքան լավ դժտի տալիս, ես արդեն իմ պատչերը երևի հանեմ, չնենց կարել էր իրան ավելի շատ թողնել, բայց որպեսի շատ չերկարի մեր եթերը, հետո ձայնագրությամբ հաճելի լինի նայել, հիմա ես կկսեմ իմ խոնավեցնող կրեմը և այսքանով կավարտեմ։ Ինչ-մինչուր ավելորդ բան։ Ու ինքը հիմա այս տանարին կսելուց հետո ոչ մի ինչ որ սենց քրտնել կամ ծյորալ, այդպիսի բան չունի, ինքը մարդու ինքան հաճելի է, դրա համար ես միշտ դա էի օգտագործում, մոտ երկու կատալոգ չկար, այնց իմ ուզած գույնը չկար, որ միշտ դա էի օգտագործում, նրանք իմ համար շատ մուք է, ես կամ եթե սևանում եմ, այդ ժամանակ շատ տգեղանում եմ, կամ այդ մուք գույներն եմ օգտագործում, ինձ ընդհանրապես չի գնում, պետք է իմ աշկին համապատասխան այս հատվածը դեմքիս գնա, որ նոր սիրել ուղղակի սա տյորում այս հանկարծով մի փոքր շոկ արնում, ինքը ես իրան աշնանն եմ օգտագործում, սա էլ եմ սիրում, մի կողմը բազանա, ես կողմը օգտագործել եմ, տենց խնդիր չեմ ունեցել, ինքը իմ ամենասիրած կրեմներից է, ամենա, ինք շատ թեթև է նստում մաշկին, շատ թեթև, շատ հավես։ Չէ, ճրալու խնդիր չկա, եվի խիստ մաշկին, ամեն մեկի վրա մի ձև է նստում, այնպես որ հետ էլ նույն էլ, ինչպես բոլոր միջոցների մասին ասցիք, նույն էլ ես, պետք է քոնը կտնես էլի, այսինքն քեզ հարմարը, քեզ լավը, որ քեզ կոմֆորտ լինի, մեր տեսականին ենքան մեծ է, որ հաստատ այս այս սիրում ուղղակի ինքը իմ գույնը չի, շատ սպիտակ է, շատ։ Հա, այս երիտասարդացնողն է, չէ։ Հա, ինքը շատ լավն է, իրա մուքն է մի փոքր օգտագործել, մի փոքր, այս արդեն շատ սպիտակ է, տես, արդեն դառնում եմ չինացի։ Մի դարձի ինչ-որ բանը։ Այս էլ շատ սիրում, տեսեք փակեց անգամ այդ մազմզուկները, որ մի խովքով սենց երեխ եք ջան, սիրունացան, թարմացան, ես գնամ ընթրիք մատուցեմ, եսպես երեխ սացած, եմ անեք ճող հյուր գնամ,
Ձեզ էլ հաճելի երեկո եմ աղթում, հուսամ ձեզ հաճելի էր մեզ հետ այս երեկոն անցկացնել։ Լիցքավորվեցիք, սիրունակաք, ինչ-որ մի բան արեցիք ինքներդ ձեզ համար։ Ձեզ անպայման ժամանակ հատկացրեք, երեխեք ջան, ես չեմ օգնի կրկնել, որովհետև նման պրոցեդուրաները բարձրացնում են մեր կանացի էներգիան, դրանից բխում արդեն մեր տրամադրությունը, իսկ գիտեք, որ երբ որ մամայի տրամադրությունը լավա, լավա բոլորի տրամադրությունը, եւ չնայած որ բարձր պահեք ձեր տրամադրությունը, որպեսզի ձեր շուրջն էլ միշտ լինի խաղաղ եւ բոլորը լավ տրամադրություն ունենան։ Այսքանը երևի, բոլորդ համախտում եմ հաճելի երեկո, ովքեր հետաքրքրված են մեր master class-երով կարող են գրել անձնականով, իմանալ գրաֆիկը, եթե մի քանի հոգով եք գալու կարող ենք առանձին հանդիպում կազմակերպել, ովքեր ուզում են այնպես էլ արտաշատում, դուք էլ ուրախալի եղեք, եմ շուտով կլինի արտաշատում հյուրախաղերով։ Էմա միկրոֆոնը չմոռանաս, կբերես ու մի քիչ երկես մեզ համար։ Բայց եթե մտածել եք, որ իսկ լեր երկես այդ արանքներին, մենք մոռացա, տեսա երաշտական փոստակ կգտնենք։ Անպայման։ Միսական տեղ տանենք, համաձայնեք ժողովուրդ։ Ով է համաձայն, գրեք ընթացքում երաշտական փոստակ կգտնենք, ես սուղակի կմռմռամ, ես իսկան լավ չեմ երգում, Էմմա կերգի մեզ համար։ Եվ այն 5-10 րոպեն ճառը չենք անի։ Սուղակի երաշտական ընդմիջումներ կանենք։ Բացողիկ ջան, գնա անպայման, ցողիկն էլ կարբոքսի թերապիան ձերքեր բերել, գնա դու էլ գեղեցկացիր, փորձիր մեզ համար փոքրիկ վիդեո պատրաստել, որ տեսնենք ինչպես ես խնամում։ Մի օր էլ կհանդիպենք մեր արմավիրում, հուսամ մի օր էլ աղջիկները… Այո, իհարկե, ես էլ եմ պատրաստում հյուրախաղերով արմավիր գալ, այնպես որ արմավիրցիներ, ովքեր ուզում են ինձ տեսնել, պատրաստվեք, մենք ուզում ենք, ես շուտով կլինեմ արմավիրում, հետևեք լրահոսին, ինչպես ասում են, եւ կիմանաք մեր առաջիկա հյուրախաղերի օրը, ժամը եւ տեղը։ Այսքան եմ, ավարտենք մեր աստղային եթերը։ Ձեզ հետ էին Էման Հարություն եւ Մանուշակ Մեջրոմյան, մաղթում ենք բոլորիդ հաճելի երեկո, սիրեք ձեզ, սիրեք ձեր մաշկը, ուսերս ինչ անջատվեցին ես նեղ պահին, մի ռոպե, մի ռոպե, ու տեղը ձեզ հաջողություն չասեմ, լավ եղեք, հաճելի երեկո բոլորիդ։ Բոլորիդ, հաճելի գիշեր, գնացինք մեր գործերով։ Ակապակ։